Արդյոք Տերը մեր մեջ է։ Ճգնաժամի ժամանակ է երևում։ Դու աշխարհի որդի ես, թե Աստծո որդի ես։ Նեղության մեջ է երևում քո հայրը ով է, Աստված է, թե աշխարհն է, թե Սատանան է։ Արդյոք երբ քեզ խոցում են, երբ քեզ հարվածում են, արդյոք այդ ժամանակ քո կողից ջուր է բխում։ Իսկ եթե ջուր է բխում, արդյոք դա քաղցր ջուր է, թե դառն է։ Եվ Աստված թույլ է տալիս երբեմն, որպեսզի քեզ խոցեն, ցավացնեն, հարվածեն, որ ցույց տա, թե քո ներսում ինչ աղբյուրներ կան, որոնք բխում են։ Հիսուսը խաչի վրա չմեռավ արյունակամ լինելուց, նա մեռավ կոտրված սրտով, որովհետև աղաղակեց, ասեց, Հայր իմ, ինչու ինձ թողեցիր։ Եվ Հիսուսը զարկվեց իմ ու քո փոխարեն, որպեսզի մենք չզարկվենք։ Բայց երբ որ մենք ենք զարկվում, մի բան հիշենք, Աստված ուզում է մեզանից կյանքի ջուր բխեցնել։ Ինչքան դա պիտի շարունակվի, այնքան մինչև այդ ջուրը բխի։